Եկեք խոսենք մելանոմայի մասին։ Մելանոման մաշկի չորակ գոյացություն է, որը ձևավորվում է մելանոցիտներից։ Մելանոցիտները պարունակում են մելանին պիգմենտը, որով պայմանավորված է մարդկանց մաշկի գույնը։ Երբեմն այդ բջիջները, որոնք պարունակում են մելանին, կարող են կուտակվել մաշկի տարբեր հատվածներում և ձևավորել խալեր։ Սակայն երբեմն որոշ գործոնների ազդեցության տակ կարող են այդ բջիջները վերափոխվել չորակ բջիջների և կարող է ձևավորվել օրինակ մելանոմա։ Երբ է ռիսկը բարձրանում, ռիսկը բարձր է և մարդ ունի բաց մաշկի գույն, ինչպես նաև առանց արևապաշտպան նյութերի գտնվում է արևի ճառագայթների, ուղղակի արևի ճառագայթների տակ բավականին երկար ժամանակ։ Բացի դրանից, այստեղ տեսնում ենք գրված է FAM-MM սինդրոմի մասին, որը ընտանեկան ատիպիկ բազմաթիվ խալերի և մելանոմայի սինդրոմն է, այսինքն ժառանգական գործոնը ևս կարևոր դեր ունի։ Եվ մենք այսօր տեսնում ենք նաև պատկերը, եկեք տեսնենք մինչև առաջ անցնելը, տեսնում ենք անհարթ եզերով, սա մելանոմայի պատկերը, և այս նկարում մենք տեսնում ենք, որ տվյալ գոյացությունը մակերեսով է տարածվել, քանի որ հետագայում մենք նաև կխոսենք ինչպես ենք դասակարգում մելանոման, և մեր համար շատ կարևոր է, թե ինչ խորությամբ է տվյալ չորակ բջիջները, ինչ խորությամբ են ներթափանցել դեպի մաշկ, մաշկի ավելի խոր շերտեր, քանի որ հետագայում շատ կարևոր է, թե ինչպիսի պրոգրես կունենա, ընթացք կունենա և տվյալ ուռուցքային բջիջները, կախված է, թե ինչպիսի արագությամբ և ինչ խորությամբ է իջնում և հասնում անոթներին, որովհետև անոթների միջոցով է, որ տարածվելու է և խոսելու ենք մետաստազների մասին։ Եվ եկեք տեսնենք, պատկերների տեսնում ենք այստեղ, ուղեղում ենք տեսնում մետաստազներ և տեսնում ենք, թե ինչպես է ողնուղեղում ևս մետաստազներ առաջացել, իսկ այստեղ հիստոլոգիական պատկերն ենք տեսնում և տեսնում ենք հենց պիգմենտը, որը խալերի գույն է, և շագանակագույն պիգմենտը հենց այդ մելանոցիտներն են, որոնք պարունակում են մելանին։ Եվ այսպես, շատ կարևոր է, որպեսզի հասկանանք, որ յուրաքանչյուր խալ ունի պոտենցիալ, որ կարող է դառնալ մելանոմա։ Հետևաբար շատ կարևոր է սկրինինգային միջամտությունները, որի ժամանակ յուրաքանչյուր մարդ ժամանակ առ ժամանակ պետք է գնա մաշկաբանի մոտ, որպեսզի ստուգի բոլոր խալերը արդյոք ունեն նրանք պոտենցիալ դառնալու չորակ գոյացություն, թե ոչ, քանի որ ավելի հեշտ է սկզբնական փուլերում ուղղակի արագ հեռացնել, քան հետագայում արդեն տարածված խնդիրը բուժել։ Եվ այստեղ տեսնում ենք դերմատոսկոպով, որը կարող են նայել խալերը ավելի խոշորացույցի տակ և ուղղակի աչքով առանց որևէ գործիքի ևս նայում են սկրինինգի ժամանակ։ Եվ այստեղ տեսնում ենք ABCDE, որոնց միջոցով յուրաքանչյուր խալը գնահատվում է։ Եվ այսպես A տառը կոչվում է ասիմետրիան, այսինքն նայում ենք, եթե սիմետրիկ է, այսինքն հարթ եզերով, հավասար, հայալային պատկերով, այդ ժամանակ մենք քիչ ենք կասկածում, որ չորակ խալի հետ գործ ունենք։ Հաջորդն պետք է նայել եզրերի, նախորդ նկարում էլ մենք տեսանք, որ անհարթ, անհավասար չափ եզրեր են, այնուհետև C-ն գույնն է, անգլերեն color բառից, և գույնը մեկ գույն է, թե մի քանի գույներ, երկու և ավելի գույներ, արդեն կխոսեն չորակ խալի մասին, չորակ գոյացության մասին։ D տառը դիամետրն է, և այսինքն ինչքան մեծ է, 6 մմ-ից մեծ, արդեն մտածում ենք չորակ գոյացության մասին, և E տառը անգլերեն էվոլյուցիա, հայերեն է, նայում ենք, տեսնենք, թե չափը մեծանում է, փոքրանում է, կողքից նոր գոյացություն է ձևավորում, թե ոչ։ Եվ այստեղ բժշկության մեջ բավականին հաճախ հանդիպում են կլինիկական նշանները, որոնք հիվանդություններ ունենում են, շատ հաճախ նմանեցնում են սննդի հետ, ելակի հետ, օրինակ ինֆեկցիաների դեպքում, և այստեղ ևս ունենք այդպիսի ասոցիացիա, ասոցիացիան հիմնականում մուլտֆիլմի հետ է, անճոռնի ճուտիկ մուլտֆիլմը կա, անգլերեն Ugly Duckling, և ինչ է սա նշանակում, շատ կարևոր է, երբ մենք կատարում ենք սկրինինգային հետազոտություն, երբ մենք նայում ենք մաշկին, խալերին, եթե ունենք բազմաթիվ խալեր, եթե մեկ խալը տարբերվում է մնացած խալերից, անպայման այդ խալը պետք է հետազոտվի, որովհետև ռիսկը ավելի բարձր է, որ նա կլինի չորակ։ Եվ հենց անճոռնի ճուտիկ կոնցեպտը այդ է նշանակում, դա է նշանակում։ Եվ այստեղ տեսնում ենք, թե ինչ աստիճանի, ինչ խորության է արդեն իջնում ներքև, և այս հատվածում են արդեն իհարկե պատկերի մեջ չի երևում սխեմատիկ նկարը, և այդ երևում է կոչվում է Breslow thickness, այսինքն արդեն այս կլասիֆիկացիան է, Breslow-ի կլասիֆիկացիան է, որոնք տարբեր փուլերի են բաժանվում, և նաև
TNM դասակարգումը եւս անում ենք, որպեսզի տեսնենք արդյոք մետաստազներ կան, թե ոչ։ Շատ կարևոր է, ինչպես ենք բուժում։ Գիտենք չարագույացությունը եւ ունի մեծ պոտենցիալ, որ մետաստազներ կունենանք, կտարածվի տարբեր օրգան համակարգեր եւ պետք է հեռացնել։ Հեռացնում ենք ոչ միայն գոյացությունը, այլ նաեւ հեռացնում ենք նրա եզրերը։ Այստեղ տեսնում ենք ոչ միայն մակերեսից, նաեւ խորությամբ պետք է հեռացնել, որպեսզի չարաբջիջները ամբողջությամբ հեռացվեն։